Շատ պատահականորեն հայտարարություն կարդացի համացանցում 11 թվականն էր եւ մրցույթ պետք է տեղի ունենար ծիսական տեխնիկների։ Այսա իմ առաջին տեխնիկն է։ Ես չգիտեմ թե որքանով համապատասխանեց այս տեխնիկը այն պահանջներին, որ դրվում է մեր հայկական ավանդության մեջ ծիսական տեխնիկների առումով, բայց մի շնչով տեխնիկը ստեղծեցի, ինձ շատ հետաքրքրեց այդ թեման եւ քանի որ մանկապարտեզում եմ աշխատում, ինչ որ բաներ պատրաստել կամ ինչ որ ձևավորումներ անել, ինձ համար շատ հարազատ է, մասնակցեցի մրցույթին, իհարկե որևէ տեղ չշահեցի, ինձ համար դա կարևոր էլ չէր, ինչ որտեղ գրավելը, բայց իմ ցանկությունն էր ծանոթանալ ընդհանրապես Հայաստանում ինչպիսին է այդ արվեստի դրվածքը, ովքեր են ստեղծագործողները եւ պատիվ ունեցա ծանոթանալու Լուսիկ Ագուլեցու հետ։ Ես նկատեցի, որ փոքրիկներին շատ հետաքրքրեց իմ տեխնիկը եւ 3 տեխնիկ էին ներկայացրել, բայց հիմնական աշխատանքը որպես մրցույթային այս տեխնիկն էր, իմ ամենասիրելի տեխնիկն է, որովհետև առաջինն էր։ Այն պահից, երբ ես պատրաստեցի իմ առաջին տեխնիկը, իմ կյանքը բաժանվեց 2 մասի։ Երբ որ ես ազատ ժամանակ էի ունենում, իսկ ազատ ժամանակը դու ինքդ պետք է ստեղծես քեզ համար, ինչքան է ծանրաբեռնված լինես, դու պետք է քո հոգու համար ինչ-որ մի գործունեություն ծավալես։ Ես անմիջապես առանձնանում էի եւ տեխնիկ էի պատրաստում։ Ասեմ, որ տեխնիկը ոչ թե ես գործում էի կամ կարում էի, ես ուղղակի կառուցում էի։ Եվ այնպիսի նյութեր էի օգտագործում, որ շատերը այդ նյութերը դեն են նետում։ Այսինքն ես տենց այնպիսի ծախսեր չեմ արել տեխնիկ պատրաստելու համար, բայց շատ ուշով հետևել եմ իմ շրջապատում հայտնված նյութերին եւ անպայման պահպանել եմ եւ երբ որ գաղափարը հասունացել է, սկսել եմ պատրաստել տեխնիկը։ Իրենք անուններ չունեին տեխնիկները, որովհետեւ դրանք ինձ համար նաեւ զգացմունքային պորտկումներ էին, այսպես ասած ստրեսից դուրս գալու միջոցներ եւ իրենք ավելի շատ զգացմունք էին արտահայտում, քան որևէ կոնկրետ տեխնիկ։ Եթե ուշադիր նայեք, տեխնիկները աչք, քիթ, վերան չունեն։ Իրենք խորհրդանշական տեխնիկներ են։ Այսինքն իրանց էության մեջ մի քիչ խորհրդավոր ես ինչ որ իմաստ եմ դրել եւ երբ որ մարդիկ նկատել են, որ դիմագծեր չկան, ինձ միշտ հարցրել են, իսկ ինչու չկան։ Ես հարցով եմ պատասխանել։ Ձեզ դուր է գալի տեխնիկը այսպիսին։ Դուր է գալիս։ Ուրեմն ինձ թվում է, որ եթե ես սկսեմ աչքեր եւ դեմքի մյուս մասեր անել, ես կփչացնեմ տեխնիկը, ավելի լավ է հանգիստ թողեմ եւ դուք բովանդակություն ներսում փնտրեք։ Տեխնիկների նկատմամբ վերաբերմունք նաև ինձ սովորեցրել է իմ փոքրիկ աղջիկը Լուսինեն, երբ որ սովորում էր Թելեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանում եւ երբ որ ինքը նկարում էր, հետագայում սկսեց մոդելներ նկարել, այ դեմքի վրա այդ դիմագծերը չնկարել ես իրենից սովորեցի։ Ես էլ այդ հարց իրեն տալիս։ Եթե նկարես, ասենք աչքը, ունքերը, բերանը, ասում է չէ, պետք չի։
Ես ուզում եմ, որ կենտրոնանան մոդելի վրա։ Եվ այդպիսի մի պատմություն էլ կար, երբ որ մենք պատրաստվում էինք առաջին մրցույթին ծիսական տիկնիկների, մենք հանդիպում ունեցանք շատ հայտնի ազգագրագետ Ժենյա Խաչատրյանի հետ, եւ ինքը շատ հետաքրքիր պատմություն պատմեց մեզ տիկնիկների մասին, հոգեվորականը, նկարիչը եւ փայտագործը միասին ճանապարհ են գնում։ Եվ միտեղ պետք է գիշերեին իրենք, բայց պետք է հերթով հերթապահեին։ Որպեսզի փայտագործը պարապ չմնա, առաջին իր հերթն է լինում։ Նա մի ծառից մի փոքր հատված կտրում է եւ սկսում է տիկնիկ պատրաստել։ Երբ որ դերձակի հերթն է գալիս, նա հագուստ է կարում տիկնիկի համար։ Երբ որ առավոտյան արթնանում են, հոգեվորականն ասում է, բան չի, չեք դեմք ստեղծել իր համար, ինքը ասում է, իրեն պետք չի, ես ներսում հոգի եմ դրել։ Հիմա այդ նույն հոգին ես դրել եմ իմ տիկնիկների մեջ, իրանք միանման չեն, տարբեր են բոլորը։ Նույնիսկ եթե, ասենք, ցուցահանդեսներին մասնակցելու համար ես պատրաստում եմ մի քանի նույնանման տիկնիկներ, էլի ինչ-որ բան ես տարբեր եմ անում, անպայման։ Նոյեմբերյանում այդպիսի ցուցահանդես չի եղել, որ ես ցանկություն չհայտնեմ մասնակցելու։ Մասնակցել եմ մարզային հանրապետական ցուցահանդեսների, շահել եմ որոշակի մրցանակներ, բայց ամենահետաքրքիրը ստացվեց, երբ որ Բելոռուսում կազմակերպում էր միջազգային մշակութային օլիմպիադա եւ օնլայն տարբերակով ես ուղարկեցի իմ տիկնիկների նկարները եւ իրենք անմիջապես հրավեր ուղարկեցին եւ ես անմիջապես մեկնեցի Բելոռուս իմ տիկնիկների հետ եւ որքան էլ զարմանալի էր ինձ համար, շահեցի մրցանակ, գլխավոր մրցանակը, շատ հետաքրքիր երկիր էր, շատ հետաքրքիր, շատ կազմակերպված երկիր էր եւ մշակույթը շատ արժևորվում էր այնտեղ։ Մենք մանկապարտեզում միշտ ունեցել ենք նկարչական խմբակ եւ նաեւ ծնողներին զբաղեցնելու համար ես մտածել եմ, որ կարելի է իրենց էլ ներգրավել տեխնիկագործության մեջ եւ անցյալ տարի մենք այդ փորձերը արեցինք, քանի որ մանկապարտեզը նաեւ մասնակցում է համաեվրոպական կրթական հարթակին, e-twinning ծրագրին, մենք անցյալ տարի մանկապարտեզի կողմից ծրագիր ենք ներկայացրել վիրտուալ ցուցահանդես դեկորատիվ կիրառական արվեստի նմուշների պատրաստմամբ եւ շատ ակտիվ աշխատեցինք պարզապես համավարակը նախորդեց մեր ցուցահանդեսին։ Մենք չկարողացանք այդ օրի երեխաներին բերել, որովհետեւ իրենք գլխավոր դերը պետք է կատարեին։ Մենք ցուցահանդեսը կազմակերպեցինք, պլանով ինչ որ նախատեսված էր ձայնագրություններ եւ այլ ամեն ինչ ներկայացրեցինք, հետո երեխաներ հետո, երբ որ արդեն թույլ տվեցին մեզ աշխատել, երեխաները եկան, մասնակցեցին եւ մենք համարեցինք, որ այդ աշխատանքը գոնե երեխաների մասնակցությամբ ստացվեց եւ երեխաները մշտապես իմ ոգեշնչման աղբյուրն են։ Հաջողության բանաձև, որպես այդպիսին, տենց կարգախոսներ չեմ սիրում կիրառել, ուղղակի չեմ սիրում ժամանակը անտեղի վատնել։ Ես իմ օրը բաժանում եմ որոշակի հատվածների, մասնագիտական, ընտանիք, բայց մշակութային մասը, երբ որ ես մի քիչ ուշացնում եմ որևէ տիկնիկ կամ որևէ իր պատրաստելը, դա իմ մոտ արդեն ամեն օր պուլսի նման արձագանքում է, ես պետք է անպայման այդ գործողությունը կատարեմ։ Հիմնականում ներդաշնակություն պետք է լինի։ Մարդ պետք է ունենա իր հետաքրքրությունները, ցանկացած մարդ, ինչքան էլ ծանրաբեռնված լինի,
պետք է շատ սիրի իր մասնագիտությունը, որովհետև ամենակարևորը մասնագիտությունն է, ամենակարևորը ինչ որ բան լավ անելն է։ Տիկնիկ պատրաստելու համար ներգրավված է իմ ամբողջ կոլեկտիվը եւ իրենք էլ արդեն գիտեն, թե որ նյութը ինձ կարող է պետք գալ։ Այսա 100 տարեկանից ավելի կարպետի կտոր է, որ մեր հայկավարտն է ինձ տվել եւ ես որոշեցի ամբողջությամբ այս տիկնիկը պատրաստել այդ կարպետի կտորներից։ Ինքը շատ պատմական դարձավ, ամենատարիքովը, բայց ինձ շատ հետաքրքրեց նաև այս տիկնիկի կառուցվածքը։ Տիկնիկները, նորից եմ ասում, ես չեմ գործում, ես գործում եմ միայն այս պարանները, տեսեք, որով ես եզրագծում եմ իրենց, իսկ այս պարանը գործել սովորեցրել ինձ իմ մայրիկը, երբ որ դպրոցական տարիներին շնորհօգներ չէինք ունենում, կապիչներ, եւ ինքը ցույց էր տալի մատով ինչպես են գործում։ Ես այս մատով կիլոմետրերով գործել եմ այս պարանները, օգտագործում եմ այս նյութը։ Մեր խոսքով եւ շատ ուշադիր հետևում եմ ընդհանրապես եւ շուկայում գտնվող եւ տարբեր ցուցահանդեսներում իմ տիկնիկները շատ յուրահատուկ են եւ դրանից ես շատ եմ ուրախանում։ Իսկ Նոյինե անունը առաջացավ, երբ նոյեմբերյանի CCD կազմակերպությունը առաջարկ արեց մասնակցելու Իջևանում կայանալիք ցուցահանդես վաճառքին, եւ ես մտածեցի, որ ժամանակն է, որ իմ այս փոքրիկ տիկնիկները անուն կրեն։ Եվ բնականաբար, որպես հայրենասեր մարդ, ես մտածեցի, որ նոյեմբերյանի անունը ինչ որ մի հատվածում պետք է լինի։ Եվ քանի որ իրենք աղջիկներ են, դարձավ Նոյինե։